Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրության։ Միլիոններ ունեք, ամեն մեկդ գոնե մի զինվորի համար մի պրոտեզավորման հարց լուծեք։ Մեկ այդ ձեր միլիոնների մեջ էտի չի երևալու, մի քիչ մարդ եղեք, արա, սոված չեք մնա, այդ տղերքը համել ձեր համար են ինվալիդ դառել։ Միլիարդներ ունեք, զինվորի պրոտեզավորման հարցը լուծելի ինչա ձեր համար, որ մատներդ մատին չեք տալիս։ Արա, ես ուզում եմ ընդամենը հասկանաք, որ կապ չունի հարուստի տղայա թե աղքատի, սաղս հայ ենք։ Հայաստանի միլիարդատերեր, դուք կարաք հենց հիմա զինվորների պրոտեզավորման հարցը լուծեք։ Մնացածը թողում եմ ձեր խղճին։ Ժողովուրդ ջան, տարածեք այս վիդեոն, թող միլիարդատերերը տենան։ Համություն չի բերում երկրին իր ղեկավարությունները, այն ուժերը քաղաքական, որոնք գործում են, հա, եթե բարոյականություն և խաղաղություն, համդարտություն, անդոր չի բերում նաև հոգևոր առաջնորդը, ուրեմն մեղքը ոչ թե ժողովրդինն է, ոչ թե մեղքը հանրությանն է, այսօր բարդում են ամբողջ մեղքը ժողովրդի վրա, ասում են ժողովուրդը չի հավաքվում, մենք չենք կարողանում գալ այս փափուկաթոռներին հանգիստ նստել, այսինքն նրանք թիրախավորում են հասարակությանը, ժողովրդին, մեղքը բարդելով վերջինիս վրա։ Այսօր հստակ է դառնում յուրաքանչյուրիս համար, խնդրում եմ տարածեցեք այս նյութը, որ միանան մեզ, մեզ համար անհրաժեշտ է մեկ բան, սիրելի ժողովուրդ, որ մենք գիտակցենք, որ մեր ձեռքն է այսօր, նրանք են հասցրել այս կացությանը, որ Հայաստանում, եթե 18-ին եղել է հեղափոխություն, որ իր ավարտը այդպես էլ չունեցավ, քանի որ չեն պատժվել բոլոր սադանայապաշտ այս չարապար ղեկավարները, ինչպես աշխարհիկ, այնպես էլ հոգևոր, քանի որ ամբարունակ վիճակ է երկրում և եկեղեցում տիրում, քանի որ աղքատությունն է, քանի որ սոցիալական ծանր կենցաղային պայմաններ են ստեղծված լայն շերտերի, լայն զանգվածների համար, քանի որ մարդկանց անհույս են թողել, քանի որ մարդկանց այսօր էլ տագնապի մեջ են պահում, մենք հստակ պետք է արձանագրենք, որ հեղափոխությունը մենք պետք է շարունակենք և հասնենք լրումին, այսինքն արձանագրենք արդեն հաղթանակը, որովհետև ճիշտ է, ավազակներին թոթապեցինք Սերժիկին, բայց նրանք տակից գործում են հիմա և ուզում են վերարտադրվեն, այսինքն քանի որ դրանց գլուխները չկտրվեցին, պատիժ չսահմանվեց իրենց, որևէ արդարադատություն չիրականացավ, արդարությունը չվերականգնվեց երկրում, այդպես է, այդ բոլորը վրդովմուք առաջացրեց, զայրույթ առաջացրեց և մեր ազգային գաղափարներից ելնելով, հա, մեր հոգևոր քրիստոնեական արժեքներից ելնելով, մենք այսօր պարտավոր ենք սատարել մեր ժողովրդին, սատարել, այսինքն այս պայքարը, որ նախաձեռնողը, մասնիկը ես եմ այս պայքարի, հանուն վերականգնման, պատմական արդարության վերականգնման, մեր նախաձեռնությունը, մեր շարժումը կոչվում է, քրտարայություններն են, թեկուս թաքուն, չերևացող կամ բացահայտ մատուցում են հակահեղափոխական ուժերին, ուրեմն ժողովուրդը ներքևից տենալով, որ այլևս բոլ եղավ, հերիք եղավ, մենք չենք ուզում մնալ թշվարական, մենք ի վիճակի ենք, օրինակի համար ձեզ մեկ օրինակ բերեմ, 26 միլիոն դոլար կոնկրետ եմ ասում, հարյուրավոր միլիոնները Գարեգինը գրպանել այս պատերազմին, 26 միլիոն դոլար կոնկրետ ասում են վերջերս, որ բերեց պարգևը, այդ 26 միլիոն դոլարը, որ ծառայեր այս ընտանիքներին զոհված, ես հասկանում եմ չեն վերադառնա իրենց տղաները, հա, բայց մարդիկ կարանային ծանր
կենցաղային հարցերը, որտեղ շատ դժվարական վիճակ է տիրում։ Եվ ծանր կենցաղի մարդիկ նաև տվեցին այդ հերոսներին, այսինքն այն մարդիկ, որոնք անապահով կյանքով էին ապրում։ Ուրեմն այսօր կարելի էր լրիվ այլ վիճակ ստեղծել, հա, ստեղծել մի վիճակ, որ մեր բանակում նաև ունենայինք զենքեր, զինամթերք, ժամանակակից այդ բեսպիլոտնիկ են կոչում եւ այլ այդ սարքերը, այսինքն այս գումարները, որ տրամադրվել են եւ նրանք նպատակին, այսինքն սոցիալականին, ռազմական նպատակին օգտագործվեն, մենք մի քայլ առաջ չենք լինի արդեն, մի քանի քայլ առաջ կարող ենք, արդեն պիտի տեսնայիք, շոշափելի պիտի դառնար, որ փոխվում է ձեր կյանքը, վստահությունը պիտի ավելանար դեպի ապագա, հա, նույնիսկ այս լացակումած վիճակից այս մայրերը պիտի տեսնային, որ ապագան այդպես պիտի լինի, որ մյուսի իրենց բարեկամի, հարազատի, հարևանի զավակները նույն ճակատագրին չեն արժանանա, չեն զոհաբերի, կունենանք մարդունակ բանակ եւ այլն, իրենց վիճակն է սոցիալապես գոնե այդքանով գոնե կարանային սփոփվեին, հասկանում եք, ինչ որ գոնե բարոյական ես, նյութականով բարոյական փոխհատուցում կլներ, ով է ասել պետք է նրանք բերեն, Գարեգինը բերի, ես մաֆիան բերի, ձեր անունով են գնում ուզում, մուրում այնտեղ մեծահարուստներին, լոլոներ կարտում, հեքիաթներ կարտում, հավաքում են, բերում են, վերջում ինչ են անում ձեզ, կարճ ասած կծում են, հա, սա է լինում։ Ընդունում եմ, տարածեք, սպրեք, շեր արեք այս եթերը, ուրեմն պետք է վերջ տրվի դրա, ամեն հայ մարդ պետք է հնարավորություն ունենա այս երկրի մեջ, Հայաստանի մեջ, ով ապրում է, հպարտ քաղաքացին պետք է դառնա, ոչ թե խոսքով, գործով պիտի դա լինի արտահայտված, ինչ է, ոչ մի խոչընդոտ չպիտի հարուցվի, ցանկացած մեկ ազատ գործ պիտի անի, հիշում եք, չէ, 90-ական թվականներին ստեղծվեց այդ բանը, նույնիսկ մարդիկ սեղանիք էին դնում, փոքրիկ ինչ որ իրենց բանը, օրվա հացը կարողանում էին հանել, այսօր դա չկա հնարավորություն, ոչ, այսօր դու կարաս միայն խանութներ, ցանց պետք է ունենա, սաս սուպերմարկետ, չգիտեմ ինչ սուպերմարկետներ ունեք, որը կոնկրետ անձերին է պատկանում, հա, եւ փորձի գնա դրանց հետ մրցել, կարաս, ոչ, չես կարա, որովհետեւ տակ պիտի տաս, այս օլիգարխիայի, ասում եմ, կրեա օլիգարխիայի արտոնյալների երկրում առհասարակ կարգավիճակը սա ժողովրդին ուղարկում է օտարապել, այսինքն պանդխտություն առաջին պատճառով դրա համար է, որտեվ գիտի, որ չի կարա ոչինչ անել, չի կարա ստեղծագործել մարդը, օրենքի առաջ, մինչև չլինեն բոլոր քաղաքացիները, առաջին դեմքից մինչև վերջի շարքային քաղաքացին հավասար, եւ դա արտահայտված լինի կյանքի մեջ, որևէ բան չի կարող փոխվել դեպի դրական, ուրեմն այստեղից ես կոչ եմ անում բոլոր այդ ծնողներին, զոհվածներին, հարազատներին, մտերիմներին, ընկերային իրենց շրջապատին, հանուն իրենց հիշատակի, Սուրբ հիշատակի համար կանգնել ոտքի, հոշոտելու համար Գարեգին բեին, ես կոչ եմ անում ազատամարտիկներին, հայոց քաջերին, սասնածռերին, այստեղից ասում եմ Պավլիկ, Ժիրայ Սեփիլյան, մյուս հերոսներ, օգնեք մեզ, միացեք հանուն հայազգի, ապագայի այս նախաձեռնությանը, մաքրենք մեր եկեղեցին այս աղտից, եկեղեցին պետք է լինի հզոր, ընտրյալ ազգնտիր հայրապետ ունենալով, կաթողիկոս ամենայն հայոց, որը երբ որ գնում է նույնիսկ ժողովում է դրամ, ոչ թե շորթում է, ինչպես որ Գարեգինը եկեզրած իր գրպանի համար, այլ բարեգործական նպատակներով կամ խնդրելով, որ ներդրումներ անեն Հայաստանում, աշխատանքատեղեր բացվեն, հա, եւ սոցիալական անապահով ընտանիքներին
իրենց հովանու տակ վերցնելով, ծերանոցները, մանկատները եւ այլն։ Այսինքն Հայաստանը հնարավոր է ընդամենը 5 տարվա մեջ բերել այն վիճակի, որ ես չեմ ասում Վուրաստան է միանգամից դառնալու, բայց կդառնա նորմալ երկիր, որտեղ որ մարդիկ կարողանան ապրել, ոչ թե գոյատևելու համար, չգիտեն ինչ։ Այս անբարոյականությունն էլ որտեղից առաջացավ Հայաստան, դուք կարող եք պատկերացնել, որ Հայաստանի մեջ հայ աղջիկը կամ հայկինը պետք է փողոցներ իջնի, ով է դա այս ոզբաշեպել, այս նախադրյալները ստեղծել, իրենց այս սխալ ճանապարհի վրա դրել։ Ուրեմն փնտրեք ավազակների, այս 18-տահակ կուսակցությունների, այս դեմքերը, կարկառուն ներկայացուցիչները ավազակապետության գլխավորության քաղաքի, այս մաֆիայի վաղը 9-ից Սուրբ Գայանե եկեղեցում պետք է ակցիա արվի, պետք է այս գարեգինը չկարողանա եկեղեցի մտնել։ Մենք պատրաստում ենք այն ճանապարհը, որ ժողովուրդը ամբողջը պիտի միանա մեզ, եւ պետք է հոշոտի գարեգինին, որպիսի սարսափեն մյուսները, որ իրենց հետևից էլ պիտի իրենց էլ հոշոտելու են, եթե նրանք ձեր չքաշեն այս իրենց նախաձեռնած այս ավազակաբարո